Կրնակ հարց եմ ուզում տալ ու նոր թեմա սկսեմ։ Ինչպես կարելի կամ ավելի ճիշտ ինչպես է Աստծուց բարի գալիս դեպի մարդը։ Մենք շատ ենք խոսել, չէ՞, որ եթե ուզում ես Աստծուց բարի ստանալ, ողորմություն, շնորհ, բժշկություն, ինչպես կարելի ստանալ, հավատաս, հավատաս Աստծուն կամ հավատաս Տեր Հիսուսին և ստանաս։ Այո, հիմա հետո կվերջում հավատքի հետ կապած կզրուցենք։ Սակայն ուզում եմ մի դեպք կարդամ Ղուկաս ավետարանից 10-րդ խոսքից։ Եվ առաքյալները դարձան և պատմեցին նրան ինչ որ արեցին։ Այսինքն նա ուղարկել էր առաքյալներին ավետարանը քարոզելու և դրա մասին է խոսքը, որ ետ դարձան և պատմեցին ինչ որ արել են։ Եվ նրանց առավ և գնաց առանձին մի անապատ տեղ, այսինքն մի ավարտուք չոլ, մի քաղաքի մոտ, որ կոչվում էր Բեթսայդա։ Եվ ժողովուրդ իմանալով նրա ետևից գնացին և նրանց ընդունեց և նրանց հետ Աստծո արքայության մասին էր խոսում և նրանց, որ բժշկության կարիք ունեին, բժշկում էր։ Այսինքն նա ինչու գնաց առանձին տեղ, որտեղ հոգնած էին, աշակերտները հոգնած էին, որպեսզի հաց ու տեն հանգստանան, բայց ժողովուրդը որ տեսավ, չթողեցին հանգստանան, անմիջապես եկան, բայց Տերը ընդունեց, առաջին գործը նա էր, որ արեց, ասում են նրանց հետ խոսում էր Աստծո արքայության մասին, կարևոր հարցի մասին, նաև մի ուրիշ գործ էլ արեց, և ովքեր որ բժշկության կարոտ էին, նրանց բժշկում էր։ Եվ օրը սկսեց տարաժամել, 12-ը մոտ եկանան և ասեցին նրան, արձակիր այդ ժողովուրդը, որ շրջակա գյուղեր և ագարակները գնան, իջևանեն և կերակուր գտնեն, որտեղ այստեղ անապատ տեղում ենք, և նրանց ասեց, դուք տվեք դրանց ուտել։ Նրանք էլ ասեցին, մենք 5 հացից և 2 ձկից ավելի չունենք, եթե ոչ գնանք այդ բոլոր ժողովրդի համար կերակուր գնենք, որտեղ 5000 չափ մարդիկ էին, այսինքն աշակերտները ասում են, որ չունենք, 5 հաց, 2 ձուկ, ուրիշ ավետարանում պարզում է, դա ասում են մի պատանու մոտ կա, հա, ժողովրդը հաց չուներ, երկար ժամանակ մնացին, համենայն դեպս աշակերտները խնդրում էին տիրոջը, որ մի քիչ շուտ արձակի, քանի ամբողջովին մութը չի ընկել, գնան ագարակները իջևանեն, ուծը տեղավորեն, որտեղ ոմանք հեռվից են եկել ու իրանց համար կերակուր ճարեն, սոված են, բայց Տեր ասես դուք տվեք։ Նրանք էլ ասում են, դե ես քիչ բան ունենք, բայց ուրեմն պետք է մենք գնանք, այսքան 5000-ի համար հաց առնենք, բայց ուրիշ տեղ ասում է, որ մեր եղած փորն էլ 5000-ի չի կարա կերակրի։ Հետաքրքիր է, Տերը ինչ արեց, ասեց դրանք ինձ մոտ բերեք, ասեք այդ 5 հացը 2 ձուկը, և ժողովրդին նստեցրեք այդ կանաչ խոտի վրա, առաքյալները նստեցին 50-50, 100-100, արդեն վարժված մարդիկ էին, նստեցին, որ հեշտ լինի, տեսնեն ինչքան մարդ կա այդ տեղում, որպեսզի կերակրեն։ Եվ նա ասեց, վերցեց այդ հացը, 2 ձկները, երկին է օրհնեց և կտրեց և տալից էր աշակերտներին և ժողովրդի առաջին էին դնում, ամենքը կերան և կշտացան և կտորների փշրանքները վեր առան 17 քթոց, այդ ժամանակ ասում է։ Տարբեր բաներով է ասում, ուրիշ հացի բազմացումն էլ կողով է ասում, քթոց, ասինքն տարբերություն չկա, ավելացավ, կամ 17 քթոցը լցես 17 կողով անի, հարցը սրա մասին չի, հիմա հարցը սրա մասին է, ուշացում դարձեք, ժողովրդը եկավ,
Եկավ դեր Հիսուսը արքայության մասին է խոսում։ Նաև ինչի համար էին եկել, որտեվ իրեն գալիս են բժշկվելու, ես ցավերից ազատվելու։ Անգամ ոչ թե իրենց միայն, այլ հիվանդներ էին բերում, իրենց ընտանիքից ընկեր է, հարևան է, բարեկամ է, և Տերը բժշկում էր։ Բայց հետաքրքիր է, ժողովուրդը հաց չուզեց, նրանք խնդրում էին, ասինքն եկել էին, որ բժշկվեին, բայց նրանք չէին պատկերացնում, որ հնարավոր է հաց բազմացնի Տերը, և նրանք ուտեն, սոված են հաց դուր։ Աշակերտներն էլ չէին պատկերացնում, որ Տեր Հիսուսը կերակրի, դրա համար ասում են, թող գնան իրանց համար հաց ճարեն։ Բայց Տերը մի հրաշք արեց, որ ոչ մեկի հավատքից չէր, ոչ մեկը չկար, ընդեմ որ հավատար Հիսուսը հիմա մեզ հաց կտա։ Այսինքն տեսնում եք, հավատքից են կոմել Տերի իշխանություն ունի։ Ինքը ինքնիշխան է, Աստված ինքնիշխան է, Հիսուս ինքնիշխան է, կարա գործեր անի անկախ մարդկանց սպասումից կամ հավատքից։ Այո, հավատքը, հետո ասեցի, որ կխոսենք ինչը անում, բայց տվյալ պահին հավատքի ներկայություն չկար, կամ հավատքի, ասենք այդ հացը առնելու համար հավատքի պատճառ չէր, այդ դիրոշ ողորմությունն էր, դիրոշ շնորհք է, որ ինքը արեց, որտեղ ինքը ուզում էր անել, և արեց, կամ ուրիշ արդներ հիշենք, շատ չկարդանք, դու գիտ պետք է իմանակ, անգիր, ավետարանը, կամ Տերը, որ եկավ, աշակերտները չեն պատկերացնում, որ Տերը կբժշկի այդ քույրին, հարց տվին միայն, նրա մեղքն է ի ծնե քույրի, թե ծնողների մեղքն է, որ նա քույր է ծնվել, իհարկե տարօրինակ հարց տվեցին, եթե ի քույր է ծնվել, իր մեղքը որտեղ կարող է լինել, բայց այդ տիպի հարց տվեցին, Տերն էր ասում, ոչ իրա, ոչ էլ ծնողների, այլ որ Աստծո փառք է Երևան, և ինչ արեց, բժշկեց նորից, անսպասելի բան, ոչ մեկ այդեղ չէր խնդրել Տեր Հիսուսին, որ այս քույրի աչքը բաց, ըստեր ինքը որոշեց, որ բացի, ինքը որոշեց, որ քույրի աչքը բացի, կամ ուրիշ մի դեպք, ասում Տերը մի քաղաքի մոտով, ասում Կային քաղաք կար, չէ, և ասում այդ քաղաքից մի մեռել էին հանում, մի որբե վայրու, միակ մինուճար, սենց ասաց, տղան էր, ու տեսան էլ Հիսուսին, ոչ մեկը չասեց, Հիսուս ողորմի, բայց ասմա Հիսուս ինքը գտած մորը, գնաց կպավ այդ տանողներին, որ այդ ժամանակ դագաղ չէր, հիմա այն դագաղ դարձեր ժամանակ, ուղղակի այդ բժշկական համարյա այդ տիպի պատգարակի նման մի բան էր, որ դնում են վրեն, տանում են, թաղում են, այդ էլ հետ էին բերում, ուրեմն կպավ կանգնեցրեց և հարություն տվեց, հարություն տվեց ու տվեց իր մորը, տեսնում եք էր իտե Տերը ողորմություն արեց, որի համար աղոթք հրաշ չէր, ոչ էլ հավատք էր տրված Հիսուսին, հլը հայրոսի աղջկանը տեսնում եք, որ ինքը եկավ, խնդրում է Տեր Հիսուսին, որ մոտենա, գա իր տունը բժշկի, արի ձեռք դիր, իր հավատքը տենց էր, որ բժշկվի, հետո լուր բերեցին տնից, ասին մահացավ, բայց Տերը ինչ ասեց, մի վախեցի, այլ միայն հավատա և կապրի, թե էլի հավատքի գործոնը կա, բայց այդ տեղեր կա, որ մենք տեսնենք հավատքի գործոն չկար, կամ առաքյաները գնում էին, ծովի վրայով խեղտվելու էին, Տերը եկավ, դրանցից ոչ մեկը ոչ աղոթք արեց, ոչ էլ պատկերացնում էին, որ Հիսուսը կարող է ծովի վրայով քայլի գա ու իրենց ազատի, ասենք շատ դեպքեր կան, շատ օրինակներ կան, որ մենք տեսնում ենք Տերը ավելին է անում, քան որ հավատքից է, հավատքը մեծ բան է, բայց Տերը ավելի մեծ է, կամ աշխարհի ստեղծագործությունը, տեսնում ենք, որ Տերը
Aslında stekset yetkinke yetkiliye yeniş ve nas meşkain. Ոչ մեկ տիրոջ չեր խնդրի երկինք ու երկիր ստեղծիր։ Հետո մարդ էլ չկար, որ հավատար կամ, բայց ինչ ասում, 26-ը մեր պատկերով եմ մեր նմանության պես մարդ շինենք, որ իշխեն, էս, են, ամեն ինչ ստեղծեն, են մարդում ստեղծեցին, որ դնեն իշխան, թագավոր, ոնց ասած, երկրի վրա։ Եվ ոչ մի դետալ ընդհանրապես որևէ մեկից առաջարկված չէր, խնդրված չէր, որ տերը ստեղծի երկրի վրա։ Ոչ ծառի մասին, ոչ քարի, ոչ ծովի, ոչ մի բանի մասին։ Տերը ինքն իշխան էր, ինքն էր ծրագրել, ինքն էր որոշել և ստեղծեց։ Տերը ոչ մեկից խորհուրդ չարեց։ Հրեշտակներն էլ չկային։ Շատերը այն օրը մարդը մոտեցա ինձ, ասում է լավ, հրեշտակները, որ այդքան հազար տարի ապրում էին, տիրոջ ճանաչում էին, ինչու ոմանք ապստամբեցին տիրոջ դեմ։ Բայց ասում եմ, դու որտեղից ես վերցրել, որ քանի հազար տարի առաջ, մարդու ստեղծագործությունից առաջ հրեշտակ կար։ Չգիտի, ուղղակի ինչ-որ մեկից լսել է կամ ինքը պատկերացնում է, տերը ասում է, 6 օրում ստեղծեց երկինքը, երկիրը և ինչ-որ նրանց մեջ կան։ Այսինքն հրեշտակներն էլ, ծերոբեները, քերոբեները, 6 օրվա մեջ են ստեղծվել, մարդուց շատ մեծ չէին Ադամից։ Գուցե 2 օր կամ օր ու կես, ժամերը չեմ հաշվում հիմա, օր ու կես, ասենք սարքենք 36 ժամ, գուցե 38 ժամեր կամ 20-ը քանի ժամեր, ամենայն դեպս շատ դես փոքր ժամանակի տարբերություն էր, որ հրեշտակներ և երկնքում լինող առարկաներն ու էակները ստեղծվեցին մարդուց առաջ։ Այսինքն տերը չէր կարող խորհուրդ հարցներ իր ստեղծագործությունից, ինչ անեմ, ոնց անեմ, ինչ շինեմ, ոնց մարդը ստեղծեմ, մարդու գլուխը ոնց լինի, մարդու ոտերը ոնց լինի, հա, ներքին օրգանները մի ինչ դնեմ, շիրտ, թոք, ստեղծագործություն չէ, ֆայ մի հետ, հրեշտակներ և այլ, բայց ասում եմ մեր պատկերով, ասում մեր Աստված եռամիացությունը, գիտեք, ասում եմ մեր պատկերով մեր նմանությամբ էս մարդ շինենք, որ իշխեն ծովի ձկների, երկիքի թռչունների, անասունների և բոլոր երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Հետո ասում է, և Աստված 27-ում ասում է, ստեղծեց մարդը իր պատկերով, ընդեղ օգնակ էր 26-ում, մեր պատկերով և մեր նմանությամբ էս, ստեղ ասում է, իր պատկերով, ասինքն մերը մեկացած անձնավորություններ են, եռամիացություն է, որտեղ այդեղ Աստված իր և հրեշտակի կամ իր և սերոբեի, իր և քերոբեի պատկերով չստեղծեց մարդուն, իր պատկերով, Աստծո պատկերով ասմա ստեղծեց, ոչ մեկի հետ խորհուրդ չի անում տերը, կատարյալ է իմաստության մեջ, կատարյալ է գիտության մեջ, Աստծուն խորհուրդ տվող չկա, նա է, որ ունի հավիտենական կատարյալ իշխանություն, գիտություն, իմաստություն և այլն։ Այսինքն ոչ մեկ նրան հրնացներ թխտում ասում, ով նրան մի բան տվեց, որ փոխարենը առնի։ Ով, որև է հրեշտակ, թե որև է արարած։ Արարածները այս եղացի ծրագիրը, գծագիրը չեն արել, մեկը կա, որ ճարտարապետ էր, Տեր Հիսուս իր համար ասում է, ասում որդին, որ դուց եկեր և ասում է, երս նրա մոտ ճարտարապետ էի, ասինք է դե Աստված, ասա երևում է Հիսուսի Աստվածությունը, շատ կարելի է ասել, բայց մենք մի բանը գիտենք Սուրբ գրքից, Աստված ինքն իշխան է, նաև Աստված իր ինքնիշխանությամբ որոշեց մարդ փրկի։
Մարդիկ երկրի վրա ոչ մեկի մտքով չեր անցնում չեներ պատկերացնի, որ Աստված իր մոտ ում ունի, միացին որդի ունի, կամ աղոտք անեին ասեն, որդու տուղարկի մեզ փրկի, ձեզ բան չկար, ասում է, ինչ եղավ, եկավ իրեների մոտ իրեների իրան չընդունեցին, եկավ աշխարհ աշխարհը նրան չճանաչեց, բայց ինքը գործեց, որ հավատք առաջանա, որ մարդիկ արդեն սա հավատքի մասին արդեն խոսում եմ, փրկության ծրագիրը մարդկանց կողմից ընդհանրապես մի մասնիկ չուներ, մի տարել չկար մարդու կողմից, ինքը որոշեց փրկի, բայց ինքն էլ որոշեց ինչպես փրկի, ոչ մեկից խորհուրդ չհարցրեց. Հիմա որ նայում ես մարդիկ, որ ուզում են իբր թե փրկության համար մի բան ասեն, ասում են, լավ կլներ, որ սենց արներ, լավ կլներ, ինչ ասում են, անիրավություն կա մեջը, բայց Աստված իրավունքով հավիտենական կյանք տալու համար ամեն մարդուն իրավունք տվեց, որ իրենք ընտրեն այն օրը մի եղբայր Աստծո գրված խոսքից, այսինքն Աստվածաշնչյան գրվածքներից մենք լավ համար էր գրե, լավ համար էր գրե, պատասխան տվեցի, որ սկզբից մարդը տեսնում է մի լավ օրհնյալ միտք, եթե ես կրկնում եմ, դա չի նշանակում, որ ես դա եմ, սկզբից մարդը հավանում է, հետո համաձայնվում է, որ լինի այդ լավ վիճակի մեջ, հետո աղոթում է, հետո նոր Աստված իր գործն անում է, որ այդ վիճակի մեջ մարդը հայտնվի, բայց շատերը խաբվում են, գիտեք ոնց, որ հավանում են ինտերնետում, գրում են, իրենք մտածում են, ուրեմն ես սա եմ, բայց դու դա չես, դու նոր հավանում ես, պետք է հասնես, որ դառնաս դա, այդպիսին, բայց շատերը որ հավանում են, ամեն են ասում, իրեն վերջացավ դրանով, հաջողությունը եկել է, հաջողություն դրանում չի էլ է, դու նոր հավանում ես, հլնատ համաձայնվի, հետո աղղակի ասում, խնդրի ասում, որ Աստված քեզ պատրաստի այդ վիճակի մեջ. Ուրեմն Աստված ամեն ինչ անում է, հետո քեզ առաջարկում է, մեր ծրագրով չի, եթե ինձ թողեր Աստված, ես համոզված եմ, կատարել համոզված եմ, որ աշխարհում որևէ մարդ, եթե Աստված ասեր հանկարծ փրկություն է ձեզ պետք, ի՞նչ ճանապարհ ցույց կտաս, ոչ մեկը չէր ֆայմի, չէր էլ պատկերացնում, որ երկնքից Հիսուս կգա, հետո կիշնի անդունդ, ինձ որ Պողոս ասում է, նա որ իջավ, հետո վեր բարձրացավ, նախ ամենախորը տեղերը, հետո բարձրացավ ամենաբարձր տեղերը, ով կհասկանար սա, որ ծրագրեր դներ Աստու առաջ, Աստված էլ աներ, Աստված ինքն իշխան է, նա է որոշում և նա անում, հենց որ Աստված չի առաջնորդվում որևէ մեկից, եթե Աստու ծրագրի մեջ չի, թո ամբողջ աշխարհը հավաքվի, մի աղոտ քանեն, մի բան խնդրեն, տիրոջից չի կատարվի, չի կատարվի, թե այդ էլ պետք է լինի Աստծո կամքի համաձայն, մի անձնավորություն, հովիվ անձնավորություն, հիվանդացավ, հարավոր մարդիկ ծոմ պահեցին, որ այդ հովիվը բժշկվի, չբժշկվեց, մեկ էլ խնդրեցին ստեղի հավատացները, ամբողջ Հայաստանի այդ ինչ-որ խմբի, որ մոտ 25,000 անդամ ուներ, խնդրում ենք աղոթք արեք, որ մեր հովիվը բժշկվի. Հիմա ես չեմ անում հաշիվ, Աստվածա տեսե, բայց տասնյակ հազարավորներ ծոմ պահեցին. Ծոմ պահեցին, որ ես հովիվը բժշկվի.
բացի հավատացյալներից անհավատ ժողովրդի շրջապատի բոլորը սպասում են, որ Աստված պետք է բժշկի, որտեղ նա լավ վարք է դրսևորել ժողովրդի մեջ, և ժողովուրդը ասում է, հնարավոր չէ այս մարդը մահանա, կբժշկվի, ու մի իր տարածքի միայն մարդիկ չէ, շրջակա տարածք գյուղերն ու քաղաքներում են, որ լսում ասում են, հնարավոր չի, նա կբժշկվի, և ինչ որ առիթով մի եղբոր, որ հանդիպեցի, ինքը ասեց, այս անգամ կբժշկվի այդ մարդը, որտեղ ամբողջ Հայաստանի այդ հավատացյալները ծոմ են պահե, որ այս մարդը բժշկվի. Ես արդեն հայտնությունն է ինչ-որ պատճառով, ասի, չի բժշկվի, մահանալու է, կմեռնի. Եղբոր ասեց, ո՞նց, ո՞ս թե կմեռնի, ասի, հա, կմեռնի, ասեց, բա, ամբողջ ես անհավատ ժողովուրդը սպասում է, որ նա բժշկվի, ֆունց կնի, գիտես, ոնց որ էդ ինչ հարված ա լինելու շրջապատին հավատացյալների, որ հանկարծ մարդը մեռնի, ասի Աստված չի առաջնորդվում ոչ մեկի սպասումով, կմեռնի, եթե Աստված առաջնորդվի նրանց սպասումներին, սպասումներից, չարը կարող է աշխարհի սրտում մի բան դնել, և աշխարը աղոտ քանի Աստծուն սպասի, այսինքն ոչ ուղակի չարը պետք է առաջնորդի Աստծուն մի բան անելու երբեք։ Ասի հիմա օրինակ 90-ական թվականներն էր, ասի հիմա օրինակ ամբողջ աշխարը սպասում է 2000 թվին Հիսուս կգա, կգա, չի գա։ Աստված մարդկանց սպասումներից կամ հրեշտակների ոչ մեկի սպասումներից չի առաջնորդվում, ինք իր ծրագիրը ունի և անում է ամեն ինչ ըստ ծրագրի, ամեն ինչ իր պլանով է հիմա էլ կատարվում, ամեն ինչ ընթանում է ըստ ծրագրի, Աստված ոչ ուշանում է, ոչ առաջ են գնում իր ծրագրից, ամեն ինչ վարկյան-վարկյան Աստծո ծրագրի մեջ է, դրա համար Աստված երբ որ ողորմություն է անում, շնորհք է անում, այո, շատ հարցերում, ավելի շատ հարցերում հավատքից կախված չի, Աստված ոչ մեկին չի հարցե, թե որ երկիրը, որ մոլորակը, որ Աստղը ինչ ձև ստեղծի, ինչ տարածքում ստեղծի, այլ Տերը ինքն իշխան է, բայց իր հետ լինելու, որտեղ մարդը անձնավորություն է, անձնավորությունների հետ, էակների հետ, ինքը գործում է ողորմությամբ, եվ որ հավատք է տվել, սա Աստծո ողորմությունն է, որ ամեն մարդ իր ընտրությունը ներկայացնի, կարող է, օրինակ, ինքն իշխան լինելով որոշել, ով կփրկվի, ով չի փրկվի, բայց այդպես բան չկա, թողել է մարդու ընտրության, բայց նաև այդպես բան էլ կա, որ Տերը շատերին էլ փրկում է առանց իրանց ընտրության, գիտեք չէ, հա, տեսել եք այդպես մարդ, Տեր ասեց երեխաներին, այս սրանց նա երկենքի արքայությունը, անգամ շատ մուսուլմանի երեխաներ, շատ ուրիշ հավատի մարդկանց երեխաներ փրկվում են առանց նրանց, ով լինելուց, որտեղ մանուկ են տգիտության ժամանակները, Սուրբ գրքում գրած Աստված անտես է անում, այդ մանուկները փրկվում են, Աստված էտ էլ ավորոշ է, որ շատերին էլ երկինք տանի առանց հավատքի, առանց ընտրության, հիմա ոմանք ասում Երանի մեզ էլ տենց աներ, էլ չսպասել, որ ապաշխարենք, ասեց Սերան եղբոր ասմա մեր զեմլակներից մեկին ասմա հարցում եմ, ասմա չես ուզում ապաշխարես, ասմա աղբե ճան, շատ տժարա,
А пошкатун шат тажар бана. Яны дижвар, а ленс. А смотрите. Има вуман касын Ирани фокр жаманак маханай. Этэл чи тове, воч ерханер энтрутсян, воч мецери. Ленс вор астац эт бажин эл уни перкватснери. Ма ерка шарже линуми еркрум. Ком жирэгэ гэлини, тесну малукнер элен маханум. İş vurduk dış baktı çüne, bat iş vurduk el has kanal vasıt zargi asmış. Lava vur, perkevetsin hokov. Marmnov koran hokov perkevetsin. Vurduk da gidiyorsan, jamayet erekin çi has kanım havatlı inşa. En öyle torsek ela, çorç tarikan. Mat ela et ağut kajovi tere. Uzmem Hisus'in denem. Դուրս ասեն Հիսուսին են աղոթում, ինքը գիտի Հիսուսն է կանգնածա, ֆիզիկապես մարդիկ էլ իրան աղոթք են անում։ Հիմա եկ էլա նոյ մաման ագանում ասմա, որն է Հիսուսը, եղբարներին է ցույց տալում, քույրերին անգամ ասմա, էս է Հիսուսը, ասլամ չէ, ինքը Հիսուսի զավակն է, էն է Հիսուսը, ասլամ չէ, Հիսուսը չի երևում, բայց ինքը չի հասկանում։ Որն է Հիսուսը, ուզում եմ Հիսուսին տեսնեմ ասմա։ Ասում Հիսուսը ստեղ է, ներկա է, բայց չի երևում։ Եվ երկնքում է, եւ ամենուր է, դեր, ինչպես Տերը ասեց։ Երեխին չի հասկանում։ Անկամ որ մեղք են գործում չեն հասկանում։ Գիտություն չունենալուց է։ Փառք ասում, որ այդ նման մարդկանց ներում է։ Տերը ձեզ օրհնի։ Ուրեմն հիշեք, Աստված ինքն իշխան է։ Ոչ մեկ չի կարող Աստծուն թելադրի այս գործում սենց արա կամ մենց արա։ Ինքն է որոշել այս փրկության ճանապարհը, միայն մարդու մնում է հնազանդվել, համաձայնվել Աստծո դրած ճանապարհի հետ։ Մենք չենք կարող Աստծո ճանապարհը փոխենք, ասել Տեր Աստված, այ Երանի այս տեղում սենց անես, այն տեղում սենց անես։ Միայն մնում է համաձայնվել խոնարհությամբ, փառք տալ ու սպասել Աստծո գործին։ Տերը ձեզ պահապան։ Աղոթք անենք ու վերջացնենք։